Тетя Чорснен, Ария Утрюционеря, Никанор Ивановиче, Балтазар Балтазаровиче, Иван Кузмиче, Ев Николай Ервандиче. Трецек, Иван Кузмич. Иван Кузмич. Ես բերել եմ ձեզ մոտոյոտ, մի մահկանացույի, որին դու ահատեսնում ես։ Դեր երդեք գոյություն չի ունեցել այս չավ սիրահարված մարդ։ Աստված պերկյու ազատ իմ թշնամուն չէի ծանկանան։ Այր դուք զբոսներ սիրում եք։ Ինչպես զբոսներ։ Համարանությում հաճելի է զբոսել նավակով։ Այո, շատ հաճելի զբաղումք է, մենք երբեմն ծանոթների հետ զբոսնում ենք։ Իսկ հայտի չէ, թե ինչ համար եք ունենալու այս տարի։ Դե ցանկալի է, որ լավ համար լինի։ Իսկ դուք ամեն ինչ ադոր ծաղիկ եք սիրում։ Որն ավելի սուր հոտ ունի։ Կանանց ծաղիկները շատ են գերեցկացնում։ Այո, շատ հաճելի զբաղումք է։ Իսկ որտեղ եք աղոթել անցյալ կիրակի։ Կազանյան կաթոլիկ է։ Իսկ մեկ շաբաթ առաջ էր համարձման եկեղեցում։ Ամեն տեղ կարելի է աղոթել, բայց այս մեկում զարդերն ավելի շատ է։ Մեկ ամսից է կկայանա Եկատերինոփիա զբոսանքը։ Երևակայ եք միայն, որ քաշում։ Այո, մեկ ամիս էլ չի անցնի։ Այսօր ամսի, այսօր ամսի, այսօր ամսի, ամսի ուտնա։ 22 գործ։ 20… Մեկ ամիս էլ չի անցնի, այո, այո։ Որքան քաջերու ժողովուրդը։ Ինչ։ Որքան քաջերուս ժողովուրդը։ Այսինքն խոսքը բանվորների մասին է։ Նրանք կանգնած են բոլորովին վերևում։ Ահա։ Այ օրինակ ես այսօր ասում եմ մի տան մոտով եւ տեսնեմ ձեփագործն իր գործն է անում առանց որևէ երկրի։ Բայց որտեղ է, ինչպես։ Իմ ամենօրյա ճանապարհին։ Չէ՞ որ ես աշխատում եմ դեպարտամենտում եւ ամեն առավոտ գնում եմ պաշտոնավայրս։ Դեպարտամենտ։ Այո։ Պաշտոնավայր։ Ներեցեք եթե ձեզ զանձրացրի։ Ոչ, հանգեր ձեմ ասում ոչ։ Իսկապես ոզի ինձ դված ձեզ զանձրացրի։ Ոչ, ես պետք է շնորհակալություն հայտնեմ այսպիսի հրաշալի ժամանցի համար, հանգեր ձեմ ասում ոչ։ Դե եթե ոչ, այդ դեպքում թույլ տվեք ես։ Թույլ եմ տալիս։ Ինչ ժամանակ։ Երբևէ, երեկոյան։ Երեկոյան։ Այո, այո, համաձայն։ Եվ ամենակարևորն այն, որ բոլորովին չի դատարկ մնում։ Պետք է գնա պատմեմ հրակրաչս։